բազմաթիվ արտահանողներ ժամանակավոր դրամային հոսքերի խզում ունեն, որովհետև այն պայմանագրերը, որոնք ԱՄՆ դոլարով էին, դժվարություններ կան վճարման հետ կապված, այն պայմանագրերը, որոնք ռուբլով էին, դեբիտորական պարտքի էական արժեզրկման կապակցությամբ արտահանողներին դրվելու դժվար դրության մեջ, եւ մենք մեր կառավարության որոշման նախագծով փորձելու ենք, այսպես ասենք, թթվածին տալ արտահանող ընկերությունները, որպեսզի իրենք իրեն ժամանակավոր կանխիկի հոսքերի խզումը կարողանան լուծել։ Եթե թույլ տաք, պետք է արտարժույթի վերաբերյալ էլ խոսեմ։ Շատ ճիշտ եւ տեղին հարց եք բարձրացնում նաեւ արտարժույթի վերաբերյալ, որովհետեւ այսօր արտահանողների մեծ մասը մեծ ռիսկ է տեսնում ռուսական ռուբլով արտահանումներ իրականացնելու մեջ, եւ այսօր մենք Հայաստանի կենտրոնական բանկը, Ռուսաստանի մեր գործընկեր նախարարությունները եւ Ռուսաստանի կենտրոնական բանկը իրար հետ աշխատում են, որպեսզի մենք կարողանանք ռուբլի դրամ սվոփ կնքել, որի արդյունքում Հայաստանի արտահանողները կարողանան հայկական դրամով գնանշել իրենց ապրանքը ռուս գործընկերների մոտ եւ ապրանքը վաճառել դրամով, որը մեր համար ամենայն դեպքում շատ ավելի հասկանալի արժույթ է, մեր երկրի արժույթն է, եւ մենք դրանով կարողանանք նվազեցնել այդ ռիսկը։ Բոլոր աշխատանքները ընթացքում են, կարծում եմ հաջորդ շաբաթ մենք արդեն որոշումներ արդեն ուժի մեջ կունենանք։ Շնորհակալություն։